Պարոն Բալասանյան, այսօր հունվարի 28-ն է, հայոց բանակի կազմավորման օրը, հա, դուք կանգնած եք հայոց բանակի կազմավորման ակունքներում և ձեր համար այսօրը առավել կարևոր է, քան մնացած, հա, մեր հասարակ քաղաքացիների, շարքային քաղաքացիների համար։ Այսօրվա խորհուրդը ձեզ համար։ Եթե նախ ասեմ, որ յուրաքանչյուր պետության պետականության հիմքը դա զինված ուժերն են, և տեսեք, մենք երկար դարեր չունենալով պետականություն և պետություն, իսկ երբ որ արդեն խորհրդային միությունը այն առաջինիս պահից սկսեց այդ փլուզումը, տրոհումը, ինչու՞ չէ, մնացած եղել 15 հանրապետությունների շարքում, համոզված եմ առաջիններից մեկն էր Հայաստանի Հանրապետությունը, որ կարողացավ կարճ ժամանակում, եթե մենք մի հատ անդրադարձանք են սկզբնական շրջանում զինված խմբեր, ջոկատներ, այնուհետև վաշտեր, գումարտակներ, և սկիզբը հենց այդ ժամանակներում մենք Հայաստանի Հանրապետության սահմաններում սկսվեց ոտնձգությունները Ադրբեջանի դեռևս խորհրդային հանրապետության, որը սահմանակից Հայաստանի Հանրապետության մի կողմից Նախճավանի Կառավար Հանրապետությունը, մյուս կողմից միանշանակ Ադրբեջանի Հանրապետությունը, տեսեք, որ միաժամանակ և մենք սկսեցինք խրամատում սկսել մեր երկիրը, հողը, հայրենի և ժողովրդի անվտանգությունը ապահովելը և բանակաշինությունը, դա զուգահեռ էր կատարվել, և պետք է փառք տանք բոլորին, որ կար, ժողովրդը կարողացավ կար ժամանակ ծնել այն զավակներին, այն որդիներին, որոնք նետվեցին բառից բունի իմաստով և մեր առաջին դիցխրամատը և մեր բանակաշինությունը։ Մարզում օգտվելու առիթից նախ շնորհավորել հայոց բանակի կազմավորման տոնորվակապակցությամբ, դա համայն հայության հաղթանակներից ամենագրավական կետերից մեկն է եղել, բանակ, որը կարողացավ հաղթանակներ բերել, բանակ, որը դարերի ընթացքում իհարկե մեր պետականություն չունենալով 1915 թվականում վերապրեցին, որտե բանակ չունեինք, Արցախի դեռևս այն ժամանակ Լեռնային Ղարաբաղում չունենալով բանակ, բայց կային զինված ոչ լեգալ կամ մեր նահանգներում, մելիքություններում ավելի շուտ ունեինք այդ զինված մեր զորքերը, բայց մեկ այլ բան է պետական ստատուս ունեցող զորք զինված ուժերը, մեկ այլ բան է այնքանով, որքանով ինչի մասին ենք քիչ առաջ ներկայացրել, և այդ բանակաշինությունը Արցախի այն ժամանակ Լեռնային Ղարաբաղի Նավար մարզի տարածքը Հայաստանի Հանրապետությունում զուգահեռ էր գաղութը։ Դե մենք տեսանք, կար ժամանակ ունեցան Հայաստանի զինված ուժեր և Ղարաբաղի պաշտպանական բանակ։ Դա իմ շնորհակալությունը հայտնանախ նրանց ընտանիքներին, խոնարհվել նրանց առաջ, ում զավակները նահատակվեցին, թե մեր բանակաշինության գործում, թե մեր հաղթանակների շրջանակում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս պահեդրությամբ, ովքեր Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության, այսինքն երկու հայկական հանրապետությունը պետական սահմանների պաշտպանության գծում են։ Այժմ ուզում եմ գլուխոնարել թե 91-94 թվականի, 94 թվականի ժամանակավոր հրադադարից հետո մինչև 2016 թվականը և առ այսօր հերթապահություն իրականացնող մեր մարտիկներին, և այստեղ ուզում եմ մի քիչ շեշտը ավելի շեշտադրել, մենք 2016 թվականի ապրիլին ունեցանք այդ սարսափելի, կարող ենք ասել, ինչ եմ ասում սարսափելի, որտեղ մենք օրինապաշտ ժողովուրդ լինելով, մենք միջազգային համորության հետ միասին, միջազգային կազմակերպությունների հետ միասին, երբ որ մենք ընկեցինք զինադադարի այդ հուշագիր համաձայնագիրը,
մենք պաշտպանել ենք վերևության բոլոր կետերը, բայց Ադրբեջանը 2016 թվականի ապրիլին դենգաբար, ստորաբար սկսեց այդ լայնացավ արձակողական պատերազմը և շեշտը դրա վրա ևս մեկ անգամ հայ մարդիկը, հայ օրդին կարողացավ իր փառս իրենց բազկի ուժին կարողացավ նորից մեկ անգամ համարգրել մեր հաղթանակները։ Ելնելով ասկային ձեզ ունեմ տարապես շնորհավորել մեր ամբողջ հայությանը, սա միայն Հայաստանում և Արցախում ապրող հայության ձեռքբերումը չէ, սա համայն հայության ձեռքբերումն է, սա համայն հայության քրտնիկն է, արյունն է, աշխատանքն է շաղախված Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, որ կարող ենք այս մի բուրը հողի հետ միասին։ Պարոն Բալասանյան, ցավոք այսօր բանակի կազմավորման հիմքում, ակունքներում կանգնած շատ հերոսներ, գեներալներ, զինվորականներ կամ հալածյալ են, կամ բանտարկյալ են, կամ քաղաքական ինչ-որ հայացքների համար այսօր, ինչու՞ չէ դրանց մեջ նաև դուք եք մտնում, հա, այդ թվում դուք եք մտնում, այսօր հալածվում են, սա ինչպես է գնահատում և որքանով եք սա իրավաչափ համարում։ Ճիշտ ասած, ես այդքան էլ մտահոգված չեմ, ժամանակների կգան ամեն ինչի տեղը, դերը, նշանակությունը, այո, գնահատականը կտրվի։ Եվ մեր հայության մեջ կա այդ բացասական երևույթը, երևում է, երբ մենք անդրադարձ ենք անում կամ հետ թերթում ենք մեր պատմության էջերը, նամանամատ այն ազգային, ազատագրական պայքարների կամ պատերազմների ժամանակ, իսկապես հեռու չէ այն օրը, չէ, երբ որ մենք 2018 թվականին սարդարապատ ապրեցին և ուր մնացին այն մեր հերոսները, այն մեր հրամանատարները, փառապանց, երբ որ հայության լինելու չինելու կամ Հայաստանի լինելու չինելու հարցեր դրված, ուր են այն մարդիկները, որոնք կռվեցին, չէ, այլ ազգիները, ազգային փոքրամասնությունները մեր եզդի և այլ բարեկամ, հարազատ, ուր են, բայց սա միանշանակ ասեմ, որ ազգային բացն է, և պետք է բոլորս միասին, միահամուր, մի օր դրան վերջակետը դնենք, ինքը շատ վտանգավոր երևույթ է, այդպես եղել է միշտ, այսօր է, կարծում եմ, դրա շարունակությունն է, իհարկե շատ վտանգավոր է, շատ ցավալի է, բայց անդրադարձ անհրաժեշտ, ինչու շատ են, պետք է այդ ինչուները նվազեցնել, և պետք է մեր երիտասարդ, ընդհուպ ինչու չէ, մեր օրորոցային երգերի ժամանակ պետք է օգտագործենք, որ մեր ապագա առաջին նվիրյալը դա զինվորն է, դա մարդիկն է, դա զինծառայողն է, դա երկրի պաշտպանն է, եթե մարդ գոնե ֆիզիկապես չի պաշտպանված, ապա որևէ սոցիալական հարց դա երկրորդական է, առաջին հերթին դա մեր ֆիզիկական անվտանգության, դա մեր հայրենիքի տարածքների պաշտպանության հարցն է, իսկ փնովել այն մարդկանց, ովքեր, այդ մարդկանց թիվը հազարներ են, ասա հազարներ են, փնովել այդ մարդկանց, չգնահատել արժեքները, դա իհարկե շատ վտանգավոր է, ես բազմաթիվ անգամ եմ կոչեր արել, որ պետք է զերծ մնալ նմանատիպ քայլերից, բայց հիմա յուրաքանչյուր ազգ ունի իր տականքը, և ինչու մենք չունենանք այդ տականքը, որտեղ մենք դաստիարակություն չենք անում, մենք աշխատանքներ չենք անում, դա լուրջ խնդիր է, ազգային խնդիր է, համոզված եմ, որ կար ժամանակ, հետո մենք չի լինի նմանատիպ դեպքեր, սա կար ժամանակվա երևույթն է, ամենքի իր տեղը կունենա, թե նույնը վերապեմ, թե տականքի իր տեղը կունենա, թե գեներալը, թե հրամանատարը, թե կռվող զինվորը, թե յուրաքանչյուր ընդհանրապես այն քաղաքացին, ազգությամբ հայ և ինչու չէ այլ ազգին, որոնք ապրում են Հայաստանի և Արցախի Հանրապետություններում։
Պարոն Բաղասանյան, Արցախում առաջիկայում սպասում են նախագահական և խորհրդարանական ընտրություններ, դուք ևս մասնակցելու եք արդեն այդ ընտրություններին, ինչպիսին է այսօր ներքաղաքական իրավիճակը Արցախում, հաշվի առնելով, որ դեռ ընտրությունները չսկսված, քարոզարշավը չմեկնարկած, արդեն իսկ որոշ թեկնածուներ իրենց համարում են ֆավորիտ, և ինչու ոչ, արցախցիների հետ խոսելիս արդեն իսկ տպավորություն է, որ նախընտրական քարոզարշավը սկսվել է, ինչ-ինչ խոստումներ են տալիս, պաշտոններ են խոստանում և այլն, հա սա առհասարակ այդ գործընթացը ներկայիս ինչպես կգնահատեք։ Սա պետք է արձանագրենք, ես նամանավանդ դեռևս 1991 թվականին ենք առաջին գերագույն խորհրդի պատգամավոր եմ եղել, ճիշտն ասած այն ժամանակ այսպիսի ոչ թե մրցակցություն, այսպիսի ֆորմատներով ընտրություններ չի եղել, խորհրդային միության կարող ասել շաբլոն էինք վերցրել, շատ հեշտ էր այն ժամանակ, հիմա առաջի անգամ Ղարաբաղում, թե կուսակցությունների քանակով մասնակցություն ազգային ժողովի ընտրությունների, թե նախագահի թեկնածությունների, ճիշտ է, հիմա առաջադրումը դեռևս չկա, յուրաքանչյուր մարդ իրավունքին սահմանադրության հայտարարություն անել, որ ինքը ապագայում թե կուսակցություն, թե անհատներ մասնակցել, թե նախագահական ընտրություն, թե ազգային ժողովի ընտրություններ, դուք ճիշտ եք նկատել, դա դեռևս 2017 թվականի նուար, փետրվար, մարտ, ապրիլ և այլը, տարբեր կուսակցություններ, տարբեր անհատներ, այդպիսի աշխատանքները տարել են և շարունակում այդպիսի աշխատանքները, մեր գրասենյակը բազմաթիվ անգամ այդպիսի հայտարարություններ արել, բազմաթիվ անգամ ենք հանդիպել տարբեր ֆորմատներով, թե Հանրապետության նախագահի մոտ, թե թեկնածուներով, պայմանական ասած թեկնածուներով, որտեղ գրանցված թեկնածու չկա, ես միշտ իմ բացասական գնահատականներ, այսօր եմ բացասական գնահատում, իհարկե տարբեր ձևաչափով, մեկը մյուսի նյութական, մեկը մյուսի ընդդուքի չառաջ ասում եք, որ ժողովրդի մեջ այդպիսի խոսակցություն կա, որ դրամ են բաժանում, կամ պաշտոններ են խոստանում, հիմա ինձ չունեմ այդ ստույգ ինֆորմացիաները, հա համապատասխան ծառայություններ և ծառայությունները կարծում եմ իրենց պատականությունները պատճար կատարեն։ Եվ մենք բազմաթիվ անգամ ենք Հանրապետության նախագահին ահազանգել, նորից ենք կրկնում, կա տրված համապատասխան հանձնարարություններ, բայց ըստ իմ գնահատականի այդ աշխատանքները շատ ցածր որակի են։ Պարոն Բալասանյան, իրապես ցածր որակի են, որովհետև արցախցիների հետ խոսելիս պառակտումը ակնհայտ է, մի մասը էս ինչ ականա, մի մասը էն ինչ ականա, արդեն ականներ են, հա, այսինքն ոչ թե ընդհանուր Ղարաբաղցիներ, արցախցիներ, այլ էս ինչ ական, այն ինչ ական, նման պառակտում երբևէ եղել են նորից ընտրություններ, ինչպես դուք նշեցիք, նման պառակտում ակնհայտ, դուք նկատել եք։ Գիտեք, ասեմ, որ դա Հայաստանի Հանրապետությունից է տեղափոխված, նմանավան 2018 թվականի կատարված ներկաներ, նախկիններ, այդ սևեր և սպիտակներ, և բնական է մենք չէ, հնարավոր չէ այդ սահմանները փակել, որ պայմանական դրանունը դնենք վիրուս, որպես այդ վիրուսը չներթափանցի, և եթե հիշում եք, կառավարությունը համապատասխան Հայաստանի Հանրապետության որոշում կայացրեց, ընդհանրապես 34 քանի միլիոն դրամ գումար հատկացրեց, ինչ որ իմ համար, ինչ որ անհասկանալի հասարակական կազմակերպությունների, որոնք պետք է տեղական ինքնակառավարման ընտրություններին որպես դիտորդ ներկայանի, և տարբեր հասարակական կազմակերպություններ, անհատներ, չգիտեմ, եվրոպական, անգլիական, ամերիկյան, արևմտյան, այդ ֆորմատներում տարբեր հասարակական կազմակերպությունների քողի տակ, այստեղ համապատասխան աշխատանքներ են տանում և բաժանվել են տարբեր բանակի, իհարկե սա առաջի անգամ է Ղարաբաղում, Ղարաբաղում երբևիցե այդպիսին չի եղել, ում ումական և այլն, հիմա եթե հիշում եք, մենք 2015 թվականի ազգային ժողովի ընտրությունների, հիմա ազգային ժողովը ներկայացնում է 5 կուսակցություն, դա Ազատ Հայրենիքն է, Հայաբախական Դաշնակցությունը, Արցախի Ժողովրդավարական Կուսակցությունը, Շարժման 8-ը և Վերացումը,
Եվս մեկ հուսակցություն էր կարծեմ, թե մասնակցել։ Եվ համար նրանք, ովքեր մասնակցել են ազգային ժողովրդի տեղը, դերը և նշանակությունը կա։ Եվ մեր ամենակարևոր մեծ սխալներից մեկը նա եղել, չնայած այդ բազմաթիվ անգամ եմ առաջարկել, երբ որ ես պարլամենտում եմ եղել, թե նախագահային, թե ազգային ժողովրդին, մենք քուսակցությունների մասին օրենք ունենք, որ շատ հիմա վտանգավոր վիճակում ենք հայտնել։ Հիմա ինչ ա նշանակում, երկու ամիս հետո ազգային ժողովի ընտրությունները, այսօր ինչ որ 20-30-50 հոգի հավաքում են, ստեղծում են կուսակցությունները, անմազգաններ են հավաքում, ճիշտ է, կուսակցության մասին օրենք է կա, այսքան մարդ պետք է գրանցված, այսքան կարոշտեն, բայց չէ որ ցենզեր ա պետք այդ կուսակցությանը, այսինքն նախ պետք է այդ կուսակցությունը միատ գրանցվի, գաղափար դնվի, գոնե 5 տարի գործունեություն ծավալի արտախորհրդարանական, այնուհետև մասնակցել ազգային ժողովի ընտրությունների։ Եվ ես սա շատ վտանգավոր եմ գնահատում, բայց համոզված եմ, որ Արցախում ապրող քվետով, ասենքա արցախայությունը չի գնա նմանատիպ առակտումների։ Ավելին ասեմ, հաշվի առնելով վերջին 100 տարի մինիմում, արցախայության այդ պետական մտածելակերպը ավելին ա, այսինքն պետականամետ մտածող, ոչ թե պետական պաշտոններ այսօր զբաղեցնողների մասին է խոսում, այլ ժողովրդի մասին, որտեղ մենք դեռևս 1917-20 թվականին արդեն երբ որ մելիքություններ ունեին, մեր մտածելակերպը ավելին պետականամետ ա այս տարածքում ապրող ժողովրդի, եւ տեսեք, քանի դար Ղարաբաղի մելիքություններ, Խամսայի մելիքություններ, եվ այդ միլիկությունները ինքը պետական փոքր կորիզներ էր, համարյա ինստիտուտներ էր, մենք 1917-20 թվականի այդ ամբողջ կորիզի վրա ունեցան ազգային խորհուրդ, որը ղեկավարվում էր ամբողջ Արցախի, ոչ թե Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, այն ժամանակ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ կորիզություն չէր, դա Լեռնային Ղարաբաղ, եւ ազգային խորհրդի նախագահներ Եղիշե Իշխանյանը, հիմա եթե դուք Եղիշե Իշխանյանի 1917-20 թվականի Արցախ-Ղարաբաղ գիրքում կա այդ հուշերը, եւ քանի համագումար է եղել, ինչպիսի որոշումներ է եղել, երբ որ բազմաթիվ անգամ ճնշումներ են գործադրել, որպեսզի Ղարաբաղ ազգային խորհրդը համագումարներում որոշում կայացնի պատկանելությունը Արցախի տարածքի Ադրբեջանի, եւ այդ համագումարների տեսնակ որ այդ պետական մտածելակերպը ազգային խորհրդը չէր կարող միանշանակ միազնիա որոշում կայացնել, եւ մշտական միլիկությունը ծեղել են այդ պատգամավորները, այդ հետաքրքիր կառույց է եղել, պատգամավորները պետք է գնային ժողովրդի մոտ, ներկայացնեն այն ինչ ներկայացրել է ազգային խորհրդը, պետք է ժողովուրդը քննարկի դային իրենց հավանությունը, այն կամ ոչ, հետո համապատասխան պատգամավորները պետք է ազգային խորհրդում բարձրաձայնեին այն ժողովրդի ձայնը, որին լիազորություն է տվել այդ ժողովրդը։ Եվ համարով մենք լրիվ հակառակն ատեսում ենք, երբ որ մեզ պետք է գնում ենք ժողովրդի խնդրում ենք քվենք խնդրում, իսկ երբ որ պետք է օրենքներ կամ որոշումներ ունենք, մենք նստում ենք այդ կաբինետին և որոշումներ ունենք։ Այդ Ղարաբաղում համոզված եմ, որ ժողովրդը չի գնա այդպիսի պարապտումների, կլինեն իհարկե միանշանակ լինելու, չի բացառվում սրա մարդ, նրա մարդ և այլն, այդ մեր ազգին յուրահատուկ, յուրատեսակ, երբ որ մեկ ինձ հարցեր տալիս, հայկական հայի մենտալիտետ, ես ասում եմ, իսկ որն է հայի մենտալիտետը, չկարողացա պատասխանել, ես ասում եմ, երևի հայկական մենտալիտետը, դարձ չկա այդպիսին, որ ասում ենք, հայը հայի մենտալիտետ, հայը պետականամետ պետության համար մտածող, նաման նորից եմ ասում, Արցախի տարածքում ապրող բնակչությունը, ինչի եմ ասում, Արցախի տարածքը, ժողովրդը, հայությունը գենետիկորեն շատ խորն է իրար մատնել, Ղարաբաղում շատ քիչ բնակչություն կա, որոնք տեղափոխվել են ընդհանրապես համարյա արևմտյան Հայաստանից, եղեռնից հետո Ղարաբաղում բնակիչ չի, հայություն չի եկել, մի քանի ընտանիքներ, որոնք ժամանակին տեղափոխվել են Պարսկաստանից կան աղագին,
ընդհուպ ու նկան այդպիսի գյուղեր, որ ընդհանուր գյուղեր են, բայց 99% արաբական բնակչությունը մստակյաց է եղել, արմատները խորն են։ Հայաստանյան իշխանությունների դերակատարումը այդ պարակտման մեջ, պարոն Բալասանյան։ Հիմա ասեմ հետևյալը, ես չգիտեմ, օրինակ, Հայաստանի Հանրապետության վարչապետը, երբ որ Արցախի Հանրապետության նախագահի նստավայրում ժամանակ պայմանական կարող ենք ասել, նախագահի թեկնածուներ, Աշոտ Ղուլյան, Մասիս Մայլյան, Արայիկ Հարությունյան, դաշնակցական Դավիթ Իշխանյան, ես հրավիրված չեմ եղել, ես չգիտեմ ինչպիսի խոսակցությունը այնտեղ եղել, բայց այսինքն տեսեք, այնպիսի լուրեր են տարածել մեր բնակչության մեջ, որ ես և Նիկոլ Փաշինյանը մենք իրար քիչ եմ ասում, ասենք թշնամիներ են, ժողովրդի մեջ այդպիսի խոսակցություն լուրեր են տարածել, բայց երբ որ Վիտալի Բալասանյանը կլինի Արցախի Հանրապետության նախագահ, կարող են մեր այսպես ասած փականները լրի փակեն և մենք լուրջ պրոբլեմներ կունենանք, այդպիսի լուրեր տարածել են, իհարկե թե դեղացիներով, թե Հայաստանի Հանրապետության տարբեր խողովակներ, չէ ասի տա կառավարական խողովակը, հիմա օրը կգա բարին հետ է կպարզվի, ուզում եմ իլուր հայության ասեմ, որ չկա այդպիսի հասկացություն, ես որե մեկին ազնական չեմ վիրավորել, չեմ վիրավորի, կվիրավորեմ են ժամանակ, երբ որ իմ անձին կվիրավորեմ, ես փոչնեղանան հասարակ մարդիկ ես, ճանապարհանցած մարդ եմ, իմ տեղը դերը նշանակություն ես արժեքի իմ գիտեմ ես երկրի և Հայաստանի Հանրապետության և Ղարաբաղի։ Եվ ուզում ամբողջ հայությունը նամանավանդ Ղարաբաղում ապրող բնակիչները իմանան, որ տարակարծիք միանշանակ այլ կարծիքները պետք է լինի Հայաստանի Հանրապետության իշխանությունները և Արցախի Հանրապետության իշխանությունները, պետք է դերերի բաշխում լինի նամանավանդ արտաքին քաղաքականությունը, առավել քան Ղարաբաղի հարցը։ Բայց որոշ մարդիկ այս վերջին ժամանակները բարձրաձայն հայտարում են, որ Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության իշխանությունները տարակարծություն չկա Ղարաբաղի հարցը, նրանք ովքեր հայտարարում են, կարող են պատասխան տալ դրան։ Որից եմ ուզում շեշտադրել, հիմա տեսեք 91-94 թվականի Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության քաղաքական իշխանությունները, այնուհետև ռազմական իշխանությունները, ինչու եմ ասում քաղաքական իշխանությունը, որտեղ սկզբից այդ տարակարծությունը եղել է քաղաքական իշխանությունների մեջ, այնուհետև երբ որ մենք արդեն Շուշիի օպերացիա, կար տարակարծություն Հայաստանի և Արցախի միջև, այնուհետև կար Քարվաճառի ազատագրում հետ հանձնում, մենք գիտենք այդ փաստերի մասին բարձրաձայն, թե Լևոն Տեր-Պետրոսյան, թե Ռոբերտ Քոչեյան, թե մնացած բոլոր այն պաշտոնյաները, որ ժամանակին զբաղացել շատ հույժ կարևոր պաշտոններ, որ հայտարարել են դրա մասին, այն Աղդամի ազատագրումը, և երբ որ մենք Աղդամը ազատագրեցինք, այս հրահանգ տվեցին, որ քաղաքական իշխանությունը Հայաստանի Հանրապետության որոշում է կայացել, որպեսզի Աղդամը դուրս չեկա, սա ինչ որտեղ շատ մեծ դրական է, իհարկե պետք է լինի այդ տարբեր կարծիքը, միանշանակ ասա պետք է տարբեր կարծիք, և նրանք ովքեր ասում են, որ պետք է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության իշխանությունը մեկ մեխի խփեն, միանշանակ պետք է մեկ մեխի խփեն, բայց նորից եմ ասում, դերերի բաշխում պետք է լինի, հիմա էլ եմ կրկնում, հայությունը պետք է ունենա երկու հայկական հանրապետություն, և մենք դրա բաշխում ունենանք, ով ինչով է զբաղվում, տնտեսությունը մեկ, ունենք մեր մեծ հայրենիք Արմենիա, Արմենիա, Արցախ, Հայաստան, դա ընդհանուր մեր հայրենիք Արմենիան է, բայց ունենք երկու հայկական հանրապետություն, Արցախի Հանրապետություն և Հայաստանի Հանրապետություն.